Կորոնավիրուսով պայմանավորված համաճարակային իրավիճակը Հայաստանում շարունակում է լարված մնալ։ Առողջապահության նախարարությունից զգուշացնում են, եթե հակահամաճարակային կանոնները խստագույնս չպահպանվեն, մոտակա 7 օրվա ընթացքում կարձանագրվի հիվանդության մոտ 6820 նոր դեպք, ինչը կազմում է ներկայում բուժում ստացողների մոտավորապես 69%-ը։ Զուգահեռաբար Հայաստանում մեկնարկել է կորոնավիրուսի դեմ պատվաստման գործընթացը։ Պատվաստվողների շրջանակը պայմանավորված պատվաստանյութի սղությամբ դերևս շատ նեղ է, ընդգրկված են բուժաշխատողներն ու խոցելի խմբի անձիկ։ Ներկա փուլում պատվաստումներ իրականացվում են COVID հիվանդանոցի բուժաշխատողների շրջանում, որպես առաջնային թիրախային խումբ պատվաստումները հենց առաջնային հերթին նախատեսված են այս հիվանդանոցների բուժաշխատողների համար։ Եվ եթե լինեն որոշակի բուժաշխատողներ, որոնք հրաժարվեն պատվաստումներից, նաև որոշակի քանակով այլ ռիսկի խմբի անձինք, բայց դա փոքր թիվ է կազմում, հիմնական ակցենտը COVID հիվանդանոցի բուժաշխատողներն են։ Խոցելի խմբում ներառված անձինք կպատվաստվեն անվճար, երբ Հայաստան կհասնի պատվաստանյութի հերթական խմբականակը, իսկ թե երբ այն հասանելի կլինի հասարակության մյուս խմբերի համար, դեռևս հայտնի չէ։ Փոխարենը հայտնի է, որ անգամ պատվաստվելուց հետո պետք է դիմակ կրել, քանի որ հնարավոր է վարակվել և վարակի տարածող հանդիսանալ։ Պատվաստվողների առավելությունը մեկն է։ Այս փուլում պատվաստումների նպատակը դա ծանր դեպքերի, մահվան դեպքերի կանխարգելումն է, հոսպիտալացման նվազեցումը։ Հաջորդիվ պատվաստումների հասանելիությունը բնակության այլ խմբերի համար կախված կլինի և համաճարակաբանական առանձնահատկություններից, և պատվաստանյութերի հասանելիությունից, ինչպես նաև պատվաստումների պահանջարկից բնակության շրջանում ձևավորված, սակայն կարող է նաև լինել պատվաստումներ նաև մասնավոր սեկտրում, որը արդեն կառաջարկվի իրենց կողմից ռիսկի բնակության այլ խմբերի համար, նաև արժեքի համար չեմ կարող ասել, որովհետև դեռ վաղ է դրա մասին խոսել։ Հայաստանում առկա է միայն ռուսական Սպուտնիկ V պատվաստանյութը, իսկ մեկ այլ աղմուկի կենտրոնում հայտնված Աստրազենեկայի ձեռքբերման շուրջ բանակցությունները շարունակվում են։ Նշենք, որ Եվրամիության մի շարք երկրներ, այդ թվում Ավստրիան, Ֆրանսիան, Գերմանիան, անցած օրերին դադարեցրել են Աստրազենեկայով պատվաստումները։ Պատվաստանյութ ստացած մարդկանց մոտ առանձին դեպքերում տրոմբոցիտների քանակի պակասի և բարդացումների մասին ահազանգերի պատճառով։ Մինչդեռ դեղամիջոցների հարցերի եվրոպական գործակալության փորձագետները պնդում են, Աստրազենեկան անվտանգ և արդյունավետ պատվաստանյութ է։ Տեսեք, Աստրազենեկայի հետ կապված դեռ հետազոտությունները շարունակվում են, բայց առողջապահության համաշխարհային կազմակերպության պատվաստանյութերի գլոբալ հանձնաժողովի կողմից արդեն կա եզրակացություն, որ արձանագրված դեպքերը չունեն պատճառահետևանքային կապ պատվաստման հետ։ Նույն հայտարարությունը արել է նաև դեղերի եվրոպական գործակալությունը։ Ամեն դեպքում պատվաստումից հետո դիտարկ արձանագրված դեպքերը չունեն պատճառահետևանքային կապ պատվաստման հետ։ Այնուամենայնիվ նախարարությունը հետևում է նաև գործընթացներին, ամենօրյա քննարկումներ է վարում համապատասխան մասնագետների հետ, բայց նաև զուգահեռ բանակցությունները վարվում են նաև COVAX ֆասիլիթի նախաձեռնության շրջանակներում, այդ թվում նաև AstraZeneca պատվաստանյութի առումով, բայց երբ կլինի հասանելի, երբ կլինի երկրում, դեռ տեղեկատվություն չկա։ Համաճարակաբան Էդուարդ Հովանիսյանը կարևոր է համարում այն, որ պատվաստվելը Հայաստանում ոչ թե պարտադիր, այլ կամավոր բնույթ է կրելու։ Նշում է, պետք է մարդկանց հետ լուրջ աշխատանք տարվի մինչև պատվաստելը, հաշվի առնվեն բոլոր ռիսկերը։ Պետք է գնահատել բոլոր ռիսկերը և օգուտները և նոր մարդիկ որոշում կայացնեն։ Մյուս կարևոր հանգամանքը այն է, կարծում եմ, որ պետք է մարդկանց բացատրվի, որ եթե իրենք վարակվել և լավացել են, ապա կարծում եմ այս էտապում այդքան էլ ցանկալի չի լինի, որ միաթել վակցինայով իրենք վակցինացվեն, այսինքն։ Ինչի դա կարող է վտանգներ իր մեջ պարունակել, թե պարզապես այդ հարցերի պատասխանները իմանալու համար դեռ մենք կարծում ենք բավականաչափ ժամանակահատված չենք անցել, որպեսզի այդ փորձառությունը ունենանք։ Հայաստանում COVID-ից ու COVID-ով վարակված մահացածների ընդհանուր թիվն անցնում է 4000-ը, իսկ որքանով են մեր հայրենակիցները պահում հակահամաճարակային կանոններն ու արդյոք պատվաստանյութի առկայության դեպքում կամավոր կպատվաստվեն։ Ցավը տանեմ, ոչ նա կպատվաստեմ, ես մի ամիս էլ պարկած եմ եղել, մաղջկա բիշկու է, եթե ինքը չլեն, ես մահացած էի։ Հա, վարակվել եք եւ նամակ։ Բաբոնս։ Կանոնները պահում եք։ Այո, տես հիմա 90% առանց բանում են մանգալի, առաջ միլիցեքը գոնե օգնում էին, հիմա այդ էլ չեն անում։ Ոչ։ Իսկ կանոնները ինչու՞ չեք պահում դիմակ ձեր։ Ոչ, մենք չի դիմում։ Իհարկե, այո։ Պահում եք հիմա կանոնները, խստիս։ Այո, ճիշտ է, տեսնում եմ։ Պետք է մտածեմ, 4 պատս եթե առնեն և առողջ մնան,
ես ասեմ։ Պահում եք կանոնները հիմա։ Այո, այո, ես շատ խիստ կպահեմ։ Իա իհարկե։ Այո։ Կանոնները չեք պահում հիմա դուք։ Արդեն ես վարակած եմ եղել եւ ունեմ հակամարմիններ։ Բայց երբ էլ լինի կպատվաստվեք այն։ Իհարկե, չի խանգարում։ Հավելենք, որ հանրապետությունում կորոնավիրուսային հիվանդության 801 նոր դեպք է հաստատվել, տեստավորվել է 3721 անձ, մահացել 26-ը, ընդհանուր վարակվածների թիվը հասնում է 185,020-ի։